Եսի մեր հիմնական կոչն է, որ այստեղ հնչում է մեր կողմից բոլոր են չար մարդկանց դեմ, ովքեր ուզում են ոչնչացնել կամ վնասել մեր թռչկանի ջրվելը։ Բագեն են եւ ես Արուն եք բացել, ինձ ես նորից միացնում եմ գետը իր տեղը, էլի։ Դամոս է դուքը ծայր ծառը ներել, ապա։ Լապատ քեթով չերով։ Դուք մեծ բարար եք երեք, հրաշքա։ Մնդուա, սա։ Գետ ենք սարքում։ Չի առաջի արվագը որ բացվեց, որ նոր Արուն թափեց, նաև երազիմ երգի հայրը մութ, Միքայել Ֆանարին, նաև երազիմ երգի հայրենիք երգեցինք, ասենք տարեք ժողովրդին ցույց տվեք։ Դեմ ասում, իրոք էստեղ ավելի բարար ամ ցուր կանում դեր։ Ես կխնդրեմ, դուք էլ ամեն մեկ հետ մի հատ քար շփրտեք այս մեր սարկած գամուրջի վրա, էլի։
Տարբեր հարցեր կա, եւ բնապահպանության, եւ անարդարության հարցեր, եւ անօրինականության հարցեր, շատ բան է կարող։ Դու պատկասում ես, թե կոմեր են սարքելու, ասֆալտի ճամփա է լինելու, այսինքն որ բարձրանում եք մի վայս վերևից նայում եք, պրոստ էս պանորամա տեսարանը, ուղղակի հիանում եք։ Ու պատկասում ես երկաթի կտորները, ոնց որ հետ տված դինի էստեղ էս երկաթի կտորները։ Իսկ իրանք իրոք բնությունը բարին բունի մասով այն է, հեյքը, ջրվեջը, իրանք ավիրում են։ Ինչ անշանգում է, էստեղ հոսքի Հենա այն բահրամը ասում եմ այստեղ ես էլ քյար կանեմ, հայա չի ասում, քյար կանեմ, այս շինարարության մեջից, դե չեմ կարա ասում ֆրիամը հորոֆորս դղուց ուզեմ, ասում եմ քյար կանեմ, ես էլ իմ համար մի հատ բասեին կսարկեմ, ծկնաբուծական ֆիրմա կդնեմ ջրվեժի վերևը, ոսկի պատկասում եք հայկան համը մեկը մի հատ քյար անի, այստեղ ի՞նչ կլինի, նաև էլ կեղտի մասին չեմ ասի, հարավոտ այդ տղեն տեսա, ճա տղեն սիգարետա բացել թուղթանից, ասի ամբեր հավակի չի, այսպես մենք մեկ մագրում դու կեղտ ուտում ենք, մնաս հավակ է։ Օվագի մեջ այդ օվագի աբսուրդ է, ջենոսայդ է, բարին բունի մասով։ Այսքան գիտի դարձերն այսքան։ Հիմա չնայած մենք իրան արու բացեցինք էլի հիմա։ Ու ամբողջ այս վերևը այդ անտառներ վրան ձունա դրած մանը, շատ-շատ ցիունա բնություն։ Գրվեց մեդիաներում Ռազմիկ Դավոյանի բանն եմ հիշում առաջինը նվեր մնացականյանի բանման ու տենց իմացանք որ կամ հետո Գյումրին խում ձևավորեց Facebook-ի, ոնց ոս ասած տարբեր խմբեր Հայաստանում այդ իմացել էին ու կպան իրար։ Ու այդ Facebook-ում ոնց որ մի քրիշայի տակ հավաքվեցինք ու հետո մտածեցինք որ ամբողջովին մի պետքա գալիս է։ Այդ պետք էլ ինչքան է Երևանում, հա, մենք ցույցեր էինք անում, արդեն ինչ որ պատմությունն է շարժումը, հա, ցույցեր, նախարարի հետ հանդիպումներ եւ այլն, բայց այդ ֆորմալ մասը այսպես է ծապում ենք, զգացինք որ մեր ֆիզիկական ներկայությունը այնտեղ կարևոր է։ Միշտ Սա 7-րդ օրն է։ 7-րդ օրն է։ Հետո գիտեք պաստեմանում ապաստ, որ այդ որոշումը երբ կայացրեցինք, որ մենք մնանք ստեղ։ Մենք երկու օր ընդամենը իջանք Երևան, մեզ ահագին շխուրարեցին, որ արդեն կասեցրել են։ Իրանք որով իրանց ականջը ընկել էր, որ մենք պիտի գանք մնանք, որ մենք չգայինք այստեղ։ Մենք հասնում ենք ուշ գիշերով, այդ կադրերը կա երկարտեն YouTube-ով ողովելա։ Այս նայելը։ Իրանք թափով աշխատում են, այսինքն իսկապես այսօր մեր ֆիզիկական գոյությունը այստեղ Հիմա քաղաքում ինչ կուզեն թողանեն, դադարան, ազգաժողով։ Մեկ այնակ շենք անելու են, որը վարչապետը մեկ ակողմ է հասկանում, մեկ սա մարդկանց աչքին թոս բջելու մոմենտն է, էլի էսի։ Հիմա մենք էստեղ ենք, որ չի կարոսի։ Իսկապես այդ արվայից էստեղ գիտեք ինչ կա տեխնիկա կա, մի բան չի մնացել։ Վերջի տոմիկներ իրացա այդ դարը։ Всё, էստեղ սա մերն է, կոպիտ է հնչում։ Ահա, հասկանում։ Այսինքն իրոք շատ կարևոր է, չգիտեմ։ Մնա տրուբեկ։ Մեն նոր տեղափոխված դոմիկն է։ Հլը իրերը նոր ենք բերում ստեղ։ Մի քիչ տեղերը չգիտենք։ Այս գրեչկան է, որը ես հեսա կթռչեմ ու կդնեմ արևին։ Գնում ենք ջրվեժում լողանում ենք, գետի մեջ ենք լողանում, եղանակային պայմանները գերազանց են։ Վերջը, ստեղ իրոք այդ հոգու ուժը կա, այդ հավատը կա ու այդ է որ պահում է։ Իհարկե առաջնահերթ թռչկանն է, բայց թռչկանը չի պահի առանց ոգու կառույցը։ Մենք փշրված ենք, մենք պառակտված ենք ու մեզ պետք են այդ ուժը, այդ ոգու ուժը, որը ես այդտեղ տեսնում եմ ու այդ որ գաք մի 5 րոպե այդտեղ մնայք, այդ կզգաք ու այդա որ մարդկանց անդադ բերում է դեպի այդտեղ։ Ամենակ թռչկանի խնդիրը չի, մենք պետք է ազատագրենք մեր Հայաստանը, որովհետև ամբողջ Հայաստանը այսօր վտանգված է։ Թե հանքերով շատ խնդիրներ կան, բայց պետք է այսպես մեխը դրվեր ու մենք կարծում ենք, որ այդ դրվել է այստեղ։ Սա մեր տնտեսական պահեստն է, որտեղ պահում ենք փչովի մատրացները, վրանները, պահեստային տակ շորից ինչ-որ բան ու
մնացորդներ էլի, ուփեր։ Եթե կան մարդիկ, որ չունեն, մի քանի հատ բրակ պատրաստ ենք նաև իրենց տրամադրել, sense բաղել ենք, հա։ Մեզ մոտ ոչ մի tense վատ բաներ չի լինում, իսկ լավ բաներ շատ ուրախ անցնում, գիտար ունենք, երկողներ, կարճ ասած այն մարդը, որ սիրում է բնությունը, ինքը իրան ստեղ շատ լավ զգացել։ Ես առավոտը ուտեմ նենց է գետինը սարում, ես այնակ պչոյ մատրասի վրա պարկեցի, առավոտը ինքը իչավ, ես զարթնեցի հայտնվելով համայա գետնին, լրիվ ու որոշ կոնգրետ տեղով այդ սարությունը զգալավ ահոր վատ էի, բայց ով շարժում տականում ես, նորից ես դիրքավորվում, կամասովոտը տնամ շատ հովազներ է էլի այդ Good.